Հայրենակիցներ, մենք եկել ենք այսօր հրապարակ։ Ես չեմ հարցնում, ովքեր եք դուք, որ այսօր եկել եք այստեղ։ 30 տարի առաջ, երբ որ մենք այստեղ հավաքվեցին, շատ լավ գիտեինք երկրորդ օրը, ով ենք մենք։ Առաջին օրը, որ մտանք այստեղ, մենք մեկս էսպես, մյուսս էսպես, մեկս մի քիչ թռցնող, մեկս մի քիչ կեղծող, մեկս մի քիչ խարդապչի, մյուսս մի քիչ ազնիվ, բայց երբ որ հայտնվեցինք այստեղ, այստեղ միայն հայ մարդն է տիրում, ուրիշ կերպար չկա, չկա բզկտվածություն, չկա կուսակցություն, չկա առանձնություն, չկա հատվածություն, միայն և միայն հայ ժողովուրդը, հայ մարդը վերադարձրած իր իրական կերպարը, իր իրական արժեքները, իր հոգեկերպվածքը և ամբողջական ասած, մի հատ հիշեք, ինչ ջերմություն է հրապարակում, հիշեք, որ չկար որևէ մեկը հակառակորդ, չկար բաժակարգից, բոլորը քույրի եղբայր էին, բոլորը իրավունքում էին, բոլորը մի պատակուն էին, չկար մի հաց, որ մեկը առանցին ուտեր, ամեն մի հացը բոլորը լիներ։ Մենք նորից եկել ենք այս հրապարակ, այս հրապարակը սրբազան տեղ է, այստեղ եթե մտնում եք որպես կուսակցություն դաշինք, այստեղ դուք պետք է գործեք որպես հայ ժողովուրդ, որպես մի ամբողջականություն, որպես մարդիկ, որ առաջինն են դուրս եկել, որ մոբիլիզացնեն, հավաքեն ողջ ժողովուրդը, որտեղ մեր երկիրը կամ կառավարում է այս հրապարակը, կամ շամորթին աշխարհի որ ձևից ասես, այստեղ ժողովուրդը, որ հավաքվում է, ինքը կառավարում է երկիրը։ Մենք էլ տարբեր փուլեր անցանք, եղել է նաև այն պրոցեդուրան, որ անվանում են ընտրություններ, այս հրապարակից առաջի երկու մարդը ընտրվեց պարլամենտ, 300 հոգիանոց պարլամենտում 2 հոգի այստեղ կանգնած ժողովրդից, և այդ 2 հոգին ժողովրդյանից կառավարում էին պարլամենտը, պարլամենտը ընդունում էր այն օրենքները, որը թելադրում էր իրեն ժողովուրդը, որտեղ ժողովուրդը ամբողջականացած է և տերն էր իր երկրի։ Մենք հիմա պետք է լուծենք այդպիսի խնդիր, օրեր առաջ այստեղ կանգնած մարդիկ և շատ շատերը, որ հիմա հավաքված են, հավաքված էին մի դահլիճում, և երկրի մտավորականությունը, հոգևոր Հայաստանը մի հարց է տալիս, պատրաստ եք արդյոք դառնաք ամբողջականություն, որպես ժողովուրդ, որպես ամբողջական հայություն, պատրաստ եք մտնել այդ գործի լծի տակ, որովհետև եթե պահի տակ է, եթե մի ընտրության համար է, մի քայլի համար է, մի հարավակի համար է, դա ոչինչ է, մեր ժողովուրդը կանգնած է իրոք ճակատագրական ընտրության առջև, կամ մենք ամբողջականանում ենք որպես հայություն, այլ են հայկականության հիման վրա, կամ մենք պարտված ենք, բայց մենք պարտված երբեք չենք եղել, մենք հազարանակների ճանապարհ ենք անցել, և ինչպես միշտ հաղթել ենք, հիմա էլ ենք հաղթելու, բայց պետք է իմանանք մի բան, ոչ թե այսօրվա հավաքտերի այն, այսօր հավաքվել է, այսօր հրապարակում է, և հրապարակի շունչը պետք է տարածեք ամբողջ երկրող, և երկիրը պետք է իմանա, որ այսօր անընդհատ հավաքվելու է հրապարակում, որ չկա ընտրության օր, ընտրությունը մեծագույն է, մենք ընտրել ենք հայկը, մենք ընտրել ենք մեր ժողովուրդը, մեր ճակատագիրը, մեր ինքնությունը, և մենք միշտ հաստատելու ենք այստեղից, ինչ չեմ կարևորում հրապարակը, հաջորդ ընտրությունը, որին մենք մասնակցեցինք, մենք հաղթեցինք ընտրություններին, կեսից ավելը մերոնք էին, ազգվագույն մարդիկ մտավորականություն ընտրեցինք այնտեղ, և համարեցինք, որ կարող գնանք մեր տները, որովհետև այդ մարդիկ արդեն ազգվագույն ձևով կտանեն գործը առաջ, մենք գնացինք տուն, իրանք գնացին դեպի կործանում, դեպի կաշար, դեպի պաշտոն, դեպի ուրացում, հիմա պետք է իմանանք, ինչ են լինի, ինչ չի դարձվում, այնտեղ 2 հոգի են հայտնվում, այն մարդկանցից, ում դուք վստահում եք, թե 202 հոգի, ժողովուրդը եթե կանգնած չի, նա հանձնելու է իր որբիներին, հանձնելու է այդ սատանայի աշխարհի չիլարներին, ուրեմն ժողովուրդը այստեղ պետք է լինի, և լինի երկրի տերը։ Այս խոստումը մենք տվել ենք, ես այդ խոստումը տվողներից մեկին հիշեմ, ուրեմն 88-ին նա շարժման անդամ էր, հետո դարձավ Հայաստանի Հանրապետության վարչապետ,
մեկ անգամ այդ պատմությունը այստեղից պատմելը, ես մեկ անգամ որ հասկանամ ինչ պատասխանատվությամբ եմ գնում։ Տիգրան Սարգսյանը դեռ Հայաստանի Հանրապետության վարչապետ հետո, բայց այն պահին, որի մասին ես պատմում եմ, նա առայժմ ազգային բանկի կառավարիչ է։ Եվ մի օր մի շրջանակով նստած էինք մի սեղանի շուրջ, բազմոցյա զրուցում էինք իրար մեջ, ընդդիմադիրներ և իշխանավորներ, Տիգրան Սարգսյան իշխանավոր էր, և ընդդիմադիրը այդ ժամանակ Վազգեն Մանուկյանը։ Մեկ էլ մի ցնցոտիկերով կին պարեց, մոտեցավ Տիգրան Սարգսյանին, ձեռքը մեկնեց, ասեց, հացի փող կտաս։ Տիգրան Սարգսյանը ասեց, չէ, չեմ տա, այսպես կատակի վերածելով։ Գին ասեց, ինչու։ Ասեց, չունեմ։ Ասեց, ո՞նց է պատահել, որ դու փող չունես։ Ասեց, դե տենց է եղել էլի, մոռացել եմ։ Վազգեն Մանուկյանը տեսելով, որ հուսակությունը շատ է երկարում, ձեռքը տարավ գրպանը, մի քանի այսպես մանրեր վեսեց, մեկնես փիտոչը, ասեց, վեցրե պիտին։ Ասեց, պարոն Մանուկյան, ձեր փողը ինձ պետք չի։ Հետո հերթականության բոլորյանները տվեց, սեղանի շուրջը զատել, ասեց, ձեր փողը ինձ պետք չի։ Պարոն Տիգրան Սարգսյան, ո՞ւր է իմ հացի փողը։ Բոլորս չորացան, հասկացան, որ սա արդեն դատարկ խոսակցություն չի դեռ։ Տիգրանը արդեն շատ ներված, ասեց, տիկին, այդպես է ստացվել այսօր, ասեց, ինչպես է ստացվել, ասեց, մոռացել է, ասեց, ո՞նց է ստացվել, որ մոռացել ես։ Վազգեն Մանուկյանը ասեց, տիկին, դու միան քաման ճիշտ է, բայց խնդրում եմ, թողեք հիմա խոսելու բաններ։ Տիկին ասեց, ես գնում եմ, պարոն Մանուկյան, ինձ ուղղակի մի հարց է հետաքրում, ո՞նց է ստացվել, որ այս մարդը իմ հացի փողը մոռացել է։ Ուրեմն իմ ասեք, ո՞ւր է գնաք, ինչ էլ անեք, մտավորականության և նրանց միջոցով հայ ժողովրդի առջև երդում եք վեցրել, ձեր ղեկավարները վեցրեն ձեր անունից, որ հայքի ճանապարհով գնալու են, հայկականության ճանապարհով գնալու են, որ Հայաստան աշխարհում այլևս չլինի մի երեխա, մի տարեցկին, որ որևէ մի պաշտոնյայի դիմելով ասի, որ ինքը իր հացի փողը մոռացել է։